Երևանում խոս ասում ես։ Հիմա դու եկել ես ստե բանես ասում, ես լսել եմ անկեղծ ասում։ Լսել եմ, որ մարդիկ ասում են, բացատրում են, վերջում ստեից արձագանքանում են, որ ձեզ խափում են։ Ես եկել եմ, Ժորժ ջան, ձեզ խափող չկա։ Ձեր հետևից սև գործանող չկա։ Սա ամեն ինչ է տեղյակ եկելնելու։ Կստացվի, կստացվի։ Ա դա աղջիկ ջան, ինչ ուզում ես։ Թող մեր ժողովուրդը այդ մեր լեզվով խոսան, թող մեր լեզվով։ Հա, բայց ինձ խոսա մելի մոքիր ջան։ Դե բա, էսա գցելու են ասեն Ղազարյանը սենցա խոս։ Ամենամեծ խնդիրը որ